şerba horti çevri sere manga uzayne reti uhankat kişerba meç inç vurban zırıngat bendi bes parelo patille niçamzat. Ձունը գալիս է դանդաղ, ձուն իր երկն է երկում, ձուն իչնում է թերթեր, ձուն իր հեքիաթն է պատմում, արձան թերթի դերնիկներ, հոգված կապույն հեքիաթներից, թե բացելով իչան ներքեր, երբով լծին կաղաքրծեր, ու երասկով կտուրներին, վերին ջերման հանդարկություն, ու երասկով կտուրներին, վերին ջերման հանդարկություն. Դու դեռ չես քնել, չէ՞ որ արդեն գիշեր է։ Պապիկ, այս գրքում այնքան գեղեցիկ թիթեռներ կան, դու ամեն ինչ գիտես, ասա, որտեղ են նրանք ապրում։ Քնիր թոռնիկս, հիմա ուշ է, թիթեռների մասին ես կպատմեմ վաղը, բարի գիշեր, քնիր, քնիր բալիկս։ Իսկ դու… Է, թոռնիկս, ես սերությունից կորցրել եմ քունս։ Խեղճ պապիկ, միթե քունը կարելի է կորցնել, եթե ես կարողանայի գտնել այն… Բան սկալ է, ես ապրում եմ այստեղ շատ վաղուց, բայց շուրս ոչ իչի փոխվում, եվ ես հոգնել դեմ։ Ես ինչպես դու հայտնվեցիր նկարի մեջ։
ինձ օգնեցին թիթեռնիկները. Ուրեմն դու կարող ես մտնել նկարի մեջ. Ինչ բարձր է կախված նկարը. Սա ինչ է? Սա նկար. Գիտեմ որ նկար է, իսկ ինչու այնտեղ արև չկա? Որովհետև այս նկարում գիշեր է. Գիշեր? Իսկ այն ինչ է? Գիշերը? Գիշերը արևը մայր է մտնում և դուրս է գալիս լուսինը. Գիշերը, գիշերը… Խնդրում եմ, տարինց այնտեղ ես երբեք չեմ տեսել գիշեր. Ես կեզ ցույց կտամ գիշերվա հրաշքները։ Գիշերը երկնքում աստղերն են շողում։ Տեսնում ես։ Գիշերը թեթև սով է իջնում երկրի վրա։ Տես, աստղեր ընկնում։ Շուտ, շուտ մի բան մտածիր, անպայման կկատարվի։ Վայ, ձերու, ես ուր կորավ։ Բարի գիշեր ծերուկ, ինչ լավ է, որ օգնեցիք ես։ Ախ, եթե ես կարողանայի գտնել իմ պապիկիս քունը։ Ուրացրեց փողոցի պատրանքով, ատաճի նորպեսի շշերջան, որ դու ապարաց շպիտով։ Բարի երազներ, և ձեզ ամենքի, և ձեզ բոլորիտ, բարի լույս։ Այս ծարեն ու այս այդի։